Բարի երեկո ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ AMJ կայանից այսօր արտակարգ թողարկումով կներկայանանք ձեզ, բոլորդ արդեն տեղյակ եք ինչ է կատարվում Հայաստանում եւ Արցախում։ Մեր ազգը այսօր ալեկոծված է եւ ունի տեղեկատվության պակասություն եւ վերլուծականի թե իրականում ինչ է կատարվում։ Ուրեմն այս հարցերի շուրջ մենք կզրուցենք քաղաքագետ դոկտոր Հայկ Մարտիրոսյանի հետ միասին քննարկենք այս հարցերը։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, դուք եթերում եք, շնորհակալություն հրավերքը ընդունելու համար եւ փորձենք այսօր այս հարցերը վերլուծենք, թե ինչ է իրականում կատարում մեր երկրում, մեր հայրենիքում, որովհետեւ իրոք մեր ժողովուրդը ալեկոծված է, ապատեակատվությունը շատ է եւ հարկավոր է պարզություն մտցնել, որ մեր հասարակությունը ճիշտ կողմնորոշվի։ Ինչ տեղեկություններ ունեք, ինչով կկիսվեք, լսում ենք ձեզ։ Այստեղ առանձնակի արտակարգ տեղեկություններ ունենալու կարիք էլ չկա, որովհետև ամեն ինչ շատ բացահայտ է, ես հասկանում եմ, որ դեռ կան մարդիկ, որոնց համար բացահայտ չէ, ցավալիորեն կան մարդիկ, որոնք չեն հասկանում ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, բայց իրականությունը մեկն է, կապահաստ Հայաստանը առանց պարտվելու պարտվել է։ Հայկական բանակը լինելով մարտունակ, լինելով ունակ պաշտպանվելու եւ անգամ հակահարձակման անցնելու պարտվել է քաղաքական ղեկավարության ջանքերով եւ շատ լուրջ կասկածներ ունեմ դավադրությամբ եւ դավաճանությամբ։ Իմ խորին համոզմամբ, իմ անձնական համոզմամբ տեղի ունեցել պետական դավաճանություն Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, որին մասնակցել է Արցախի այսպես կոչված հանրապետության ղեկավարությունը Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ եւ այլ անձանցով նույնպես։ Դավաճանության ամենակարևոր փաստարկներից մեկը այն է, որ արդեն տեղեկատվություն կա եւ հրապարակվել է մասնավորապես տարբեր քաղաքական ուժերի կողմից, որոնք եղել են վարչապետ Փաշինյանի հետ հանդիպմանը մոտ 20 օր առաջ, այն մասին, որ արդեն այդ ժամանակից, եթե ոչ դրանից առաջ, Փաշինյանը որոշում է ունեցել փաստացիորեն, դատելով այդ հանգամանքներից, պատերազմը տանուն տալու։ Ես հասկանում եմ, որ սա շատ ցավալի բան է գիտակցելու համար մարդկանց համար, ովքեր պաշտել են Փաշինյանին մինչև վերջերս, բայց կարծում եմ ժամանակն է դադարել հիմար եւ ապուշ լինելուց, այդ մարդկանց մասին է խոսքը, որոնք պաշտել են նրան մինչև այս պահը, եւ պետք է սթափվել եւ այս խոսքերը ընդունել ոչ թե վիրավորանք, այլ թողնել հետևում եւ հիմա սթափվել եւ դառնալ պատասխանատու քաղաքացիներ, պատասխանատու մարդիկ, պատասխանատու հայեր, իսկ պատասխանատու լինելը նախ եւ առաջ նշանակում է գիտակցել։ Ես կասկած չունեմ, որ հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը հասկանում է ինչ է կատարվել, ինչ է կատարվում եւ վաղուց չէր պաշտում Փաշինյանին։ Ես ամբողջ պատերազմի ընթացքում փորձել եմ լինել զուսպ, հասկանալով երկու հանգամանք կամ երեք հանգամանք, առաջինը որ ինձ միշտ մեղադրել են Փաշինյանի հետ իբրև թե անձնական կոնֆլիկտ ունենալու մեջ եւ այդ պատճառով իբրև թե նրանից վիրավորված լինելով եւ քաղաքական բանով, որ կատարյալ անարդար հիմարություն է, որը այդ մարդն էր ներարկել ժողովրդին, երկրորդ հասկանալով, որ ես Միացյալ Նահանգներում եմ ֆիզիկապես հնարավորություն չունեցա չհասցրեցի Հայաստան հասնել, շատ օբյեկտիվ հանգամանքներից ելնելով եւ երրորդ զուտ ռազմական դրության իրավիճակում չստեղծել մարդկանց մոտ, որոնք ընկալունակ չէին եւ չէին ուզում հավատալ տպավորություն, որ շատ վատ հոտ է գալիս հենց պատերազմի ամենասկզբից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ պատերազմի ամենաառաջին օրը, երբ Փաշինյանը լեղապատառ ելույթ էր ունենում ազգային ժողովում, նա արեց արտահայտություններ, որոնք շատ մեծ կասկածներ հարուցեցին ուշադրություն դարձնողների մոտ, մասնավորապես այն հայտարարությունը, որ ինչ էլ որ լինի պատերազմի արդյունքը, եկեք մենք մեզ պարտված չճանաչենք, եկեք պայմանավորվենք, եկեք պայմանավորվենք։ Հետո եղան բազում այլ հայտարարություններ ընթացքում, մասնավորապես, որ Հայաստանը պատրաստ է եւ ուզում է ռուս խաղաղապահներ տեղակայել, եւ ժողովրդի տրամադրությունները ստուգելու առումով օրեր առաջ եղած հայտարարությունը այն մասին, որ Հայաստանը պատրաստ է ցավոտ փոխզիջումների, բայց ոչ կապիտուլյացիայի։ Եվ հաջորդ օրը անմիջապես, որպեսզի այդ պլանը իր կապիտուլյացիայի չտապալվի, ընդ որում նշեմ նրանց համար, ովքեր չգիտեն, կապիտուլյացիան կատարյալ եւ պաշտոնական պարտությունն է, որպեսզի այդ պլանը չտապալվի, կեղծ ելույթ ունեցավ Հայաստանի ղեկավարը եւ մարդկանց հանգստացրեց, մարդիկ մտածեցին, թե հետ կանգնեց իր այդ հիմար մտքից։
Ոչ, իրականում ընթանում էր գործընթաց ֆոնում, իրականում ընթանում էին բանակցություններ Ալիևի հետ, իրականում ընթանում էին բանակցություններ Մոսկվայի միջնորդությամբ եւ իրականացվեց Թուրքիայի եւ Ադրբեջանի պլանը եւ մի բան էլ ավելի։ Տեղի չունեցավ անգամ փողզիջում, խոսք էր գնում փողզիջումների մասին ցավալի, բայց մենք տեսնում ենք, որ ոչ թե փողզիջում է տեղի ունեցել անգամ ցավալի, այլ տեղի ունեցել կատարյալ զիջում, որի արդյունքում Ադրբեջանը ստացել է անգամ ավելին, քան երբևէ եղել է սեղանին, գոնե այս վերջին շրջանում։ Խոսքը Մեղրիով Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև հաստատվելիք կապի մասին է ճանապարհային, որը ես հասկանում եմ, որ որոշ հիմարներ կսկսեն հերքել կասեն այդպիսի բան չկա, բայց կարող են բացել փաստաթուղթը, որը հրապարակվել է պաշտոնապես եւ կարդալ այդ կետի մասին։ Եվ բոլոր կետերում կան դավաճանական դրույթներ, ասեմ ուղղակի ավարտելով այս խոսքը, որ բոլոր կետերից ակնհայտ է դառնում նաև հենց այդ մարդու, եւ ես չեմ ուզում այդ մարդու ազգանունն արդեն տալ կամ անունը տալ, այդ մարդու հայտնի տխրահրճակ պատմության մեջ որպես ազգային մեծագույն դավաճան մտնելիք մարդու խոսքից եւ հայտարարությունից երևում է, որ ամբողջությամբ Արցախը հանձնվում է Ադրբեջանին, ամբողջությամբ, բոլոր ազատագրված շրջաններով եւ ամբողջությամբ։ Եվ նշեմ նաեւ, որ Շուշիի անկումը իմ խորին համոզմամբ հատուկ կազմակերպված էր, որպիսի այս պայմանագրի, այս հայտարարության ուժի մեջ մտնելու պահից սկսած արդեն Շուշին լինի թշնամու ձեռքում։ Լուրեր կան, որոնք ինձ շատ հավաստի են թվում, որ եղել են հրամաններ Շուշիից նահանջելու, երբ հաջող պաշտպանություն է իրականացվել հայկական զորքի կողմից, եւ ստիպվել է զորքին նահանջել։ Այդպիսի հայտարարություններ հնչում են, այդպիսի խոսքեր մարդիկ ասում են եւ դրանք շատերն են լսել։ Ակնհայտ է, որ նոյեմբերի 9-ին Ադրբեջանի դրոշի օրը, որը մենք բացառում էինք եւ ես ասել եմ իմ երեկվա ստատուսներում, որ Շուշին առանց դավաճանության չի կարող ընկնել, ոչ միայն նվեր արվեց Ալիևին, այլև նվեր արվեց ամբողջ Ադրբեջանին, ամբողջ Արցախի հանձնմամբ, որը եւ մեծ Թուրանի ստեղծման, որովհետեւ Զանգեզուրի վրայով ճանապարհային կապի հաստատումը դա նշանակում է մեծ Թուրանի ստեղծում։ Հայաստանը ըստ էության գնաց ինքնասպանության մեկ տականքի որոշումով եւ դա արեց առանց ժողովրդի հետ խորհրդակցելու։ Երկար ժամանակ դավադիր բանակցությունների արդյունքում եւ Ռուսաստանը պաշտոնական հայտարարություն է արել արտգործ նախարարության մակարդակով, որ երկար ժամանակ առաջ նախքան իրենց ուղղաթիռը խփվել է, իսկ ուղղաթիռը խփվել է այսօր Երասխի հատվածում Նախիջևանի կողմից ռուսական ուղղաթիռը, նախքան դա երկար ժամանակ առաջ արդեն բանակցություններ են եղել այս հայտարարության վերաբերյալ։ Նաեւ պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահը, որը գործադիրի կարևորագույն ղեկավարներից մեկն է, հայտարարեց պաշտոնապես այսօր, քիչ առաջ Արմեն Սարգսյանը, որ ինքը ամենևին տեղյակ չի եղել այս պատրաստող փաստաթղթից, եւ դա պաշտոնական հայտարարություն է նախագահին։ Եվ ինքը շատ ցավում է, որ այդպիսի բան է տեղի ունեցել։ Եվ ես ինքս կարող եմ հավաստել նաեւ, որ այո, նախագահը չի ստում, նախագահը իրոք տեղյակ չի եղել։ Այսինքն տեղի է ունեցել միակողմանի Հայաստանի Հանրապետության դավաճանական ռեժիմի ղեկավար պարագլուխ Նիկոլ Փաշինյանի կողմից գաղտնի բանակցություններ, ի սկզբանե վարվող պատվողական քաղաքականություն եւ ամեն ինչ տարվել է նրան, որպեսզի Արցախը հանձնվի թշնամուն։ Հիշենք Մոնթեի խոսքերը, հիշենք Լեոնիդ Ազգալզյանի խոսքերը, առանց Արցախ չկա Հայաստան։ Սրանով հիմք է դրվել Հայաստանի անկմանը, ռուս խաղաղապահները արդեն ըստ որոշ տվյալների 2 օր անընդհատ տեղափոխվել են ծանր զինտեխնիկայով Հայաստան եւ Շուշին դավաճանաբար հանձնելուց հետո արդեն իրենք հայտնվել են այնտեղ, որտեղ նախատեսված է այս հայտարարություն գիծ պայմանագրով։ Այսինքն տեղի է ունեցել հստակ պետական դավաճանություն ժողովրդի թիկունքում։ Ընդ որում հիշեցնեմ ձեզ, որ հայկական ռեժիմի արդեն լեգիտիմությունը այսօր կորցրած դավաճանական ռեժիմի պարագլուխ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ անգամներ իշխանության գալուց հետո, որին եկել է այդ թվում նաև իմ մեղավոր օգնությամբ, որովհետև ես չէի պատկերացնում, ես կարծում էի, թե մենք եւ այդ թվում եւ ես լինելով հեղափոխության առաջնորդներից մեկը, թող անհամեստություն չլինի, բայց իմ գծում լինելով առաջնորդներից մեկը եւ եզակի հանրային տեսանելիություն ունեցողներից մեկը, կարծում էի, թե
ամենակարևոր խնդիրը նախկին ռեժիմը հեռացնելն է։ Եվ թող Նիկոլի պես մեկը լինի, բայց նա կկատարի իր խոստումները, թեև լինելով անազնիվ մարդ, բայց կկատարի իր խոստումները, որովհետև կլինի հանրային ճնշման տակ։ Պարզվեց, որ տեղի ունեցավ անպատկերացնելի մի բան հայոց պատմության մեջ, ամոթալիագույն մի բան, որը հիմա փորձում են անգլերենով ասած white wash անել, լվալ եւ հասարակությանը ժողովրդին եւ ընդհանրապես մեր ազգին ներկայացնել որպես նոր պայծառ երջանիկ ապագայի սկիզբ եւ վաճառել պարտությունը եւ դավաճանությունը որպես անհրաժեշտ եւ անխուսափելի քայլ, որով իբրև թե կյանքեր են փրկել։ Դրանով փաստորեն ստացվում է, որ բոլոր այն կյանքերը, որոնք մեր հերոսական զինվորները զոհաբերեցին, ջուր դարձան, ինչպես նաև առաջին Արցախյան պատերազմի ժամանակ բոլոր նվաճումները ջուր դարձան, որովհետև հայտնվեց մի դավաճան, որը խաբելով ժողովրդին նրա թիկունքում գնաց բանակցությունների եւ ի կատարածեց թուրք-ադրբեջանական դարավոր երազանքը, պլանը եւ մի բան էլ ավելի եւ դրա դիմաց ոչինչ չստացավ։ Հիմա քիչ առաջ մեկ այլ դավաճան Արայիկ Հարությունյանը, Արցախի ոչնչություն, այսպես կոչված նախագահը, կիսա էրոտիկ ձայնով նոր խոսում էր եւ հայտարարություն էր անում եւ փորձում էր դրանով արդարացնել եւ ներկայացնել, որ իբրև թե այլընտրանք չկար, դրանով փրկում էր Արցախը։ Ինչպես Արցախը փրկեցին, եթե Արցախը հանձնվեց։ Հիմա շատերը կասեն այն տարածքները, որտեղ մենք կանք կանգնած ենք մնում, այո, բայց վերցրեք, կարդացեք պայմանագիրը։ Դրանք պիտի հանձնվեն այլևս։ Ադրբեջանցիները վերադառնալու են այդ թվում նաև Ստեփանակերտ, այդպես է գրված։ Այսպես կոչված փախստականները, որոնք 30 տարի առաջ իբրև թե լքել են Արցախը։ Բերելու են բնակեցվեն ադրբեջանցիներով, բոլոր ազատագրված շրջանները հանձնվում են, Շուշին հանձնված է մնում է Ստեփանակերտ, Ստեփանակերտում մարդ է ապրելու, եւ Ստեփանակերտը եւ մնացածը նույնպես գրված է, որ պետք է քննարկվի կարգավիճակը, այլևս Հայաստանը չունի ոչինչ ստանալու։ Գումարած ամեն ինչին տեղի ունեցել առավել անհավատալի բան, որը ես ասեցի, ճանապարհ է տրվել Նախիջևանից դեպի Ադրբեջան։ Ինչ է սա, ես կարևոր եմ համարում, որպեսզի ժողովուրդը, որը պիտի էլի մի մասը ժողովրդի, մի փոքրիկ խմբակ կամ մի, չգիտեմ, ոչ փոքրիկ խմբակ, ապուշաբար սկսի խոսել թե միգուցե բանկա, որ մենք չգիտենք, միգուցե այդպես չի, միգուցե նա չի արել նախկինների մեղքներ, ոչ այդպես չի։ Սա նախկինների մեղքը չի, նախկինների մեղքը կա սրանում, որովհետև հիմքերը դրել են Լևոն Տեր-Պետրոսյանից սկսված, շարունակել է Ռոբերտ Քոչարյանը, շարունակել է Սերժ Սարգսյանը, բայց գործը ավարտին հասցրել է Փաշինյանը, երբ նա կարող էր դա չանել։ Թեև իր լայվում ասում է ըստ էության, որ ինքը չէր կարող դա չանել, չէր կարող հայտարարել ժողովրդին, որ այդպիսի դավաճանական բանի ես գնում, եւ հրաժարական տայր, եւ դուրս գայր։ Եվ ժողովրդին հարցնել, պատրաստ ենք արդյոք սրան, թե ոչ։ Ասում էր, չէ՞ որ Արցախյան խնդրի ցանկացած լուծում պիտի որոշի Արցախի ժողովուրդը։ Ով է որոշել սա։ Ինքը միայնակ։ Եվ երեք ներքաշել է թուլամորթ ոչնչություն Արայիկ Հարությունյանին։ Եվ Արայիկ Հարությունյանը տվել է իր համաձայնությունը։ Եվ հիմա կհայտնվեն մարդիկ, որոնք մեղավոր են սրանում, եւ այդ մարդիկ կսկսեն արդարացնել, որովհետեւ իրենց կաշին պիտի փրկեն ժողովրդի դատից։ Տեղի է ունեցել ազգային պետական դավաճանություն։ Եվ սա պատմությունը մեզ չի ներելու։ Անհնար է սա ներելը։ Բարոն Մարտիրոսյան, տեսեք, խոսում ենք, որ պատմությունը մեզ չի ների, մի 200 թաշար առաջ մենք խոսացինք հենց դրա մասին, ամսի 30-ին հոկտեմբերի հանձնվեց 100 տարի առաջ Ղարսը, եւ մենք Արա Պապյանի հետ այդ զուգահեռ անցկացրեցինք, որ նույն դավաճանական գիծն է այսօր գնում, ասացինք Աստված չանի դա կրկնվի, բայց ինչպես տեսնում ենք այն ժամանակ էլ այդ հաղորդաշարի ժամանակ էլ ասացինք, որ ամեն ինչ copy-paste-ի պես, copyright-ի պես ամեն ինչ կրկնվում է։ Եվ ինչպես Ղարսը, այդպես էլ Շուշին, ինչի մասին խոսում ենք, որ դա անառիկ բերդ է, դա հնարավոր չի հանձնվի, Ղարսի պես դա հանձնվեց եւ մենք այսօր լսեցինք, որ Պուտինը տեղավորելու է 1960 խաղապահներ եւ այլն, ինչպես նշեցիք, այս դավաճանականը եւ մինչ այսօր էլ դեռ հանրությունը համոզված չի, չեն հավատում, որ Նիկոլը ստորագրել է այդ փաստաթղթի տակ։ Ինչ որ պատճառաբանություններ են բերում, դա ստորագրել է միայն Ալիևը, ստորագրել է Պուտինը, Նիկոլը այնտեղ չկար, մենակ դրոշն էր։
Եվ դատելով Նիկոլի այս վերջի լայֆից, որ մտել էր, ինձ տպավորություն ստեղծեց, ոնց որ ինքը կամ նարկոտիկի տակ էր, կամ հարբած էր, չգիտեմ, անհետեդություն էր տանում, մոտ 20-25 րոպե խոսած անկապ բաներից, եւ այս իրավիճակի մեջ ամենակարևորը ինչ պետք է անի այսօր մեր ազգը, որովհետեւ դեռ սա ստորագրված է եւ պետք է ազգային ժողովը ստորագրի, վավերացնի դա։ Ազգային ժողովի վավերացնելու խնդիր չկա, նման հայտարարությունները չեն վավերացվում, արդեն այդ պլանը սկսել է աշխատել, ուրեմն հասցեավորելով մի քանի թյուրիմացություններ, որոնք դուք հիմա հնչեցրեցիք, որպեսզի ես պատասխանեմ, շնորհակալ եմ հարցի համար, պատասխանեմ։ Վավերացման խնդիր չկա, 1։ Երկրորդ հերթին պլանը արդեն գործողության մեջ է, արվել է շատ դավադիր ձևով, գիշերը 8 ժամի, որպեսզի ոչինչ անել հնարավոր չլինի, ռուսական զորքերը արդեն տեղադրված են եղել իրենց տեղաբաշխման տարածքում, միայն այն փաստը, Արմեն, որ այս ամենը արվել է գաղտնի ժողովրդից, առանց ժողովրդի հետ խորհրդակցելու, մանավանդ երբ ժողովուրդը դեմ էր անգամ այսպես կոչված ցավոտ փողզիչումներին։ Դա արդեն դավաճանության մասին է խոսում ժողովրդին։ Արդեն հիմա մարդիկ չեն հավատում, որ Նիկոլ Փաշինյանը շատերի կուրքը կարող էր այսպիսի տականքություն անել։ Ես ասեմ, ես համալսարանում սովորել եմ իր հետ, իրենից կրտսեր կուրսերում եմ եղել բավական այլ ֆակուլտետում, բայց մենք բոլորս նրան ճանաչել ենք որպես տականք։ Եվ հույս ունենք, որ փոխվել է այս վերջին շրջանում։ Ինքն ինձ 2015 թվականին միջնորդավորված առաջարկեց լինել իր կուսակցության հիմնադիր անդամ, ես մերժեցի միջնորդին, որովհետև համարեցի, որ ինձ համար ամոթ է այդպիսի մարդու հետ մեկ կուսակցության մեջ լինելը, եւ ընդհանրապես ես կուսակցական չեմ, բայց հեղափոխության ժամանակ սատարեցի եւ ասեցի այդ մասին արդեն։ Հիմա ուղղակի այստեղ փորձում եմ այսպես disclosure անել, բացահայտել եւ բացատրել։ Մարդիկ չեն հավատում ինչպիսի կերպար է, բայց սա մի կերպար է, որը թքած ունի ամեն ինչի վրա եւ ամեն ինչի ընդունակ է։ Իրեն պաշտում էին նրա համար, որ նախկին ռեժիմից ազատեց, բայց այս մարդը արեց նույնքան եւ շատ ավելի վատ բաներ, քան որևէ նախկին ռեժիմ, ներառյալ բոլշևիկների ռեժիմը Հայաստանում։ Հիմա մի քանի հարց եմ ուզում անդրադառնալ։ Մարդիկ մենք տեսնում ենք տեսանյութեր, որոնք ռազմաճակատից տեսանյութեր են ուղարկում, եւ առանց հասկանալու թե ինչ է կատարվում, ուղերձներ են անում ու ասում են ինչ եք ուզում եք հեղաշրջում անեք Հայաստանում, ինչի՞ չեք սահմանին կանգնած, այդ դավաճանի խոսքերն են կրկնում։ Մենք ենք այստեղ, չենք թողնելու հեղաշրջում լինի եւ այլն եւ այլն։ Մարդիկ չեն գիտակցում, որ փաստացի հեղաշրջում է տեղի ունեցել, հանձնվել է Հայաստանի մի մասը, որը նշանակում է կործանում մնացած մասի համար։ Հայաստանի կենսական մասը, Հայաստանի լյարդը փոկվել է Հայաստանից, կամ սիրտը փոկվել է Հայաստանից ավելի շուտ։ Եվ մարդիկ չեն հասկանում, որ ինչ կանգնած ռազմաճակատում չկա այլևս ռազմաճակատ, պատերազմն ավարտված է։ Ավարտված է Հայաստանի եւ հայերի խայտառակ կապիտուլյացիայով, առանց պատերազմի ավարտի, առանց կռվելու, առանց ազատագրվելու։ Մեզ կերակրել են կեղծ խոսքերով, թե հաղթելու ենք։ Մեզ խաբել են, իմանալով, որ տանում են իրենց ձեռքով, ամենայն հավանականությամբ եւ մեր համոզմունքով տարել են պարտության եւ շատ բան է ջրի երես դուրս գալու։ Այդ մարդիկ, որ ճակատից այդպիսի վիդեո տեսահաղորդագրություններ են ուղարկում, գաղափար չունեն ինչ է տեղի ունենում։ Խոսում են էմոցիոնալ, առանց հասկանալու։ Ամեն ինչ փաստաթղթավորված է, ամեն ինչ բոլորի աչքի առջև է։ Այստեղ ես անգամ վերլուծություն չեմ անում։ Հիմա ես ուզում եմ հարց տալ, ինչու պատերազմի սկզբից պայքարեց եւ պատերազմեց միայն այսպես կոչված Արցախի պաշտպանության բանակը, որը ըստ էության Հայաստանի Հանրապետության բանակի մեկ կորպուսն էր ընդամենը։ Եվ կամավորները, եւ աշխարհազոր, այսինքն բնակիչները։ Ինչու Հայաստանի Հանրապետությունից որևէ բանակային կորպուս չտեղափոխվեց Արցախ ռազմական գործողություններին մասնակցելու։ 1. Երկրորդ հերթին, ինչու այդպես էլ ողջ պատերազմի ընթացքում մենք մեռանք տնկահարելով։ Չգնվեցին անօթաչուներ, օրինակ Չինաստանից, որը պատրաստ էր վաճառել։ Որտեղից գիտեն, որ պատրաստ էր, որովհետև Չինաստանը Թուրքիայի հետ ռազմական ակտիվ կոնֆլիկտի մեջ գտնվող բոլոր կողմերին վաճառում է անօթաչուներ։ Ռազմական, հարձակողական, ստրատեգիական անօթաչուներ, մասնավորապես Wing-Lung-ը, որը հենց արտահանման համար է արտադրվում։ Չինաստանը կիրառել է, վաճառել է գեներալ Հաֆտարի ուժերին այդ անօթաչուներից անուղղակիորեն է վաճառել, որոնք կիրառվում էին ուղղակի թուրքական ուժերի դեմ Լիբիայում, օրեր առաջ կամ ամիսներ առաջ։ Չինաստանը Հայաստանին շատ հանգիստ կարող էր տրամադրել։
Ինչու անօթաչուներ չէին գնվել 2.5 տարիների ընթացքում։ Նախկին ռեժիմին մեղադրել է հեշտ է, այո, բոլորս գիտենք, հանցավոր է նախկին ռեժիմ։ Այո, բոլորս գիտենք, թալանել է բանակը նախկին ռեժիմը։ Ինչ է արել նոր ռեժիմը։ Ասֆալտ։ Ասֆալտ, ճաշարաններն էին նորոգում, միլիոնավոր դոլարներ, քաղաքացուներ էին նշում։ Ուր են Աննա Հակոբյանի հիմնադրամին փոխանցված փողերը, ուր են դրան գնացել։ Հիմա որ խոսում եք աշարքի բռնագանձումների մասին բունկերում ապաստանած, բունկերից, այո, տպավորություն է ստացվում, որ այդ մարդը թմրանյութերի ազդեցության տակ է կամ առնվազն հարբած է։ Ուր է գնացել այդ ամբողջ գումարները։ Ինչու է գնվել 200 միլիոն դոլար վարկով 5 Սու 30 օթանավ, որոնք հնարավոր չէր օգտագործել եւ Հայաստանը չօգտագործեց այս պատերազմում։ Ինչու Իսկանդերներ չօգտագործվեցին։ Պարտվող կողմը գնում է ամեն ինչի եւ օգտագործում է ամեն ռեսուրս իր հայրենիքը չկորցնելու համար։ Պարոն Ուր է այդ ամենը։ Պարոն Մարտիրոսյան, այդ նույն զայրույթը այսօր եւ իմ մոտ կա եւ բոլորի մոտ կա, մենք դրա մասին երկար ժամանակ խոսացել ենք, այդ ինչուների շարքը շատ երկար է, ինչու չխփեց Գազամուղին, Նավթամուղին, Մենգեչաուրին, Բաքվին եւ այլն, այդ ինչուները անվերջանալի են։ Ուղղակի այստեղ ամենակարևոր հարցն է, վաղը մեր մոտ այստեղ Լոս Անջելեսում լույսը բացվելու է, Հայաստանում լույսը բացվել է, մենք տեսնում ենք, որ խորհրդարանում ազատամարտիկները լցվել են, ինչ որ պահանջներ են դնում, Սփյուռքը ինչ պահանջ կարող է այսօր ձևավորել այս իրավիճակի մեջ, ինչ պահանջ մենք կարող ենք դնել։ Այս պատերազմին մասնակցել է ինչպես ամբողջ Հայաստանի ժողովուրդը, այնպես էլ ամբողջ Սփյուռքը։ Մենք բոլորով հսկայական նվիրատվություններ ենք կատարել, մենք բոլորով իրեր ենք հայթայթել, պարագաներ, մարդասիրական պարագաներ, բժշկական պարագաներ, զինվորներին անհրաժեշտ, չգիտեմ, հագուստից սկսած ամեն ինչ։ Ամբողջ Սփյուռքը եւ հատկապես ամերիկահայությունը, հատկապես Լոս Անջելեսահայությունը, որովհետեւ ամենահարուստ եւ ամենամեծ համայնքն է աշխարհում։ Չհաշված ռուսականը իհարկե, որը շատ ավելի այլ վիճակում է գտնվում հասկանալի պատճառներով։ Եվ հիմա դավաճանվել ենք նաև մենք բոլորս։ Ինչ պետք է պահանջի Լոս Անջելեսահայությունը վաղը, պետք է պահանջի առաջին հերթին այդ մարդու ինքնակամ հեռացում։ Իմիջայլոց ես դեմ եմ, որպեսզի ջարդվի, փշրվի ինչ-որ բան, ես դեմ եմ, որպեսզի հարձակումներ գործվեն մարդկանց վրա Հայաստանում, բայց այս մարդը պետք է հեռանա իշխանությունից, որովհետև եթե նա մնաց, նա արդեն իր երկու լայվերից ակնհայտորեն երևում էր, որ անգամ ժպտում է, հող է հանձնել, երկիր է հանձնել, պարտություն է ստորագրել, երկիրը դարձրել է գաղութ օտարերկրյա պետության, բոլոր որոշումների իրավունքը փաստացիորեն հանձնել է Ռուսաստանին, ռուսական զորքի, որը խաղաղապահների անվան տակ մտել է Հայաստան, եւ ռուսներն այստեղ մեղք չունեն, մեղքը ամբողջությամբ իրենն է։ Հանձնել է իրենց եւ այդքանից հետո փոխանակ ողբերգական վիճակում լինի կամ ինքը մտածի թե ինչ է անում իր հետագայի հետ, ցինիկորեն խոսում է նախկինում եղած կոռուպցիայից, նախկինների վրա է բարդում, կպնում ես այս օլիգարխին հանցավոր, այն օլիգարխին հանցավոր, այս հանցագործին, այն հանցագործին, մարդը պիտի գնա, այդ մարդը արդեն անցել է Ռուբիկոնը, հատել է եւ պատական չէ, որ բունկերում է նստած, նա Հայաստանը վերածելու է անխոս, անկասկած, սարսափելի դիկտատուրայի, եթե մնաց իշխանության։ Ես չեմ բացառում, որ դրսի խաղացողների ուժերով իր կատարած դավաճանությունից եւ հիմարությունից հետո իրեն փոխեն եւ այնպես ստացվի, որ ժողովուրդը եւս մեկ անգամ օգտագործվի իրեն փոխելուց հետո իշխանության գան դրսից կառավարվող ուժեր։ Դա վատ սցենար է, շատ վատ սցենար է։ Եվ ես այդ սցենարին կողմ երբեք չեմ կարող լինել։ Բայց մյուս կողմից պիտի հասկանանք, որ այսօր մենք կոնկրետ ունենք մարդ, որին շատերս համարում ենք ազգային պետական պատմական մասշտաբների դավաճան։ Եվ սա բացահայտ ասում եմ ես առաջին անգամ, այն ինչ ես մտածում եմ, ես փաստեր չունեմ իր կատարած դավաճանության, բնականաբար, բայց ես ունեմ ուղեղ։ Եվ շատերս ունենք ուղեղ, եւ շատերս տեսնում ենք փաստերը, եւ դժվար չէ գալ այդպիսի եզրակացության։ Բաց հանրային հարթակում հարկա փաստերը։ Պետք է պահանջել հրաժարական։
Առաջին քայլը դա պետք է լինի։ Այստեղ կանգ առնենք պարոն Մարտիրոսյան, ուրեմն այո շատերը այդ մտքին են հակում, այսպես ասենք, սակայն մենք ինչպես գիտենք առավոտյան 17 կուսակցություններ հայտարարությունով հանդես եկան, ինչը մինչև այս ստորագրել այս փաստաթղթի ի հայտ գալը արդեն զայրացրեց ժողովրդին, որովհետև այս 17 կուսակցություններ, որոնք նախկինում 14-ն էին, այս անգամ 17 կուսակցություններ հայտնվեցին, իհարկե կարող ենք հասկանալ, որ այդ կուսակցությունները 17-ը լինելով ամեն կուսակցության մեջ կարող 3 կամ 4 հոգի են, կամ 10 հոգի են, կամ 20 հոգի, հարցը դա չի, թիվը ավելացել է եւ նրանք էին այսօր առավոտյան պահանջում Փաշինյանի հրաժարականը, ինչը բնականաբար զայրացրեց ժողովրդին այն առումով, որ դա գալիս էր նախկին թալանչիներից, նախկին այն մարդկանցից, ում ասում ենք պիցայակեր կամ հակահեղափոխականներ եւ այլն, եւ սա երկրորդ անգամն է արդեն այդ կուսակցությունը այդ հայտարարությունն անում է եւ հիմա մենք պահանջենք Փաշինյանի հրաժարականը, մենք պետքա հստակ հայտարարություն անենք, որ այդ 17 կուսակցությունից եւ ոչ մեկը չի կարող իրավունք չունի հավակնել հաջորդ իշխանությունների մեջ հայտնվելու պարագայում։ Սա կարծում եմ սա հստակ է։ Դա երկրորդ փուլն է եւ այդտեղ պիտի մենք մի բան հասկանանք։ Հիմա կոնկրետ կա մարդ, որը ազգային խնդրեմ է։ Եվ ինչու պետք է պահանջել իր հրաժարականը նախ եւ առաջ, փորձեմ փուլերով անդրադառնալ հա ձեր հարցին, որովհետեւ մինչեւ չհեռացնես այս մարդուն, իր ստորագրությունը ոչ լեգիտիմ չես կարողանալու հայտարարել, որովհետեւ կստացվի, որ ազգովի համաձայն ենք իր ստորագրության հետ։ Ընդ որում մասնագետները այդում եւ ես չենք բացառում, որ պաշտոնական կապիտուլյացիայի փաստաթուղթ էլ կարող է արդեն ստորագրած լինի կամ ստորագրի առաջիկայում։ Պաշտոնական պարտության փաստաթուղթ, եւ սա արդեն փաստացի կապիտուլյացիայի թուղթ է, փաստաթուղթ է։ Այսինքն պիտի նախ խնդիրը վերացվի։ Երկրորդ, շատերը ասում են, բա ինչ պիտի անենք, արդեն ստորագրել է, արդեն ռուսները մտել են։ Այսպիսի մի բան։ Աշխարհում չկա որևէ պայմանագիր։ Վերպետական պայմանագրեր անգամ։ Սա միջպետական պայմանագիր է, ընդ որում ոչ լեգալ եւ ոչ լեգիտիմ, ապօրինի պայմանագիր է, որովհետեւ վերաբերում է Արցախին, որին Հայաստանը չի ճանաչել, որը Հայաստանը չի ճանաչել, ինքը անգամ չի ճանաչել, ինքը հանդիսանում է երաշխավոր Արցախի անվտանգության եւ ինքը դավաճանում է իդեմս վարչապետի Արցախի անվտանգությանը այն հանձնելով Ադրբեջանին, համաձայնվելով նման բանի։ Հիմա, եթե մենք չենք անում դա, ստորագրությունը հետ չենք կանչում եւ ուղղակի ավարտեմ միտքս, ցանկացած ստորագրություն հնարավոր է հետ կանչել։ Հիշենք, որ վերպետական միջազգային շատ ավելի բարձր, իսկ սա հայտարարություն է ընդամենը, պայմանագրեր երկու լրջագույն խզեց Դոնալդ Թրամփը գալով իշխանության։ Ես չեմ ասում լավ արեց։ Ես ասում եմ, որ դա հնարավոր է անգամ շատ ավելի լուրջ փաստաթղթերի պարագայում։ Փարիզի համաձայնագիրը խզեց, որը վերաբերում էր շրջակա միջավայրին, աշխարհի երկիր մոլորակի աղտոտվածությանը, որը վերպետական բարձրագույն դասի գրեթե անխզելի պայմանագիր էր։ Եվ երկրորդը խզեց Իրանի հետ բազմա պետական, այսինքն վերպետական, միջազգային բարձրագույն օրենքի կարգավիճակ ունեցող, այսպես կոչված Iran deal-ը, այսինքն Իրանի հետ համապարփակ համաձայնագիրը, միջուկային զենքի չստեղծման վերաբերյալ։ Խզեց մեկ բառով։ Եվ այստեղ կապ չունի Միացյալ Նահանգները դա արեց, թե փոքրիկ Բուրունդին կարող էր դա անել։ Կարևորը այն է, որ դա արվում է միջազգայինորեն։ Կթողնեն թե չեն թողնի, դա կարևոր չէ, հայրենիք է կորսվում։ Մարդը գնացել գաղտնի ստորագրել է եւ գիշերով հրապարակել է հայրենիքի հանձնման, հանձնել է Շուշին։ Ես ստորագրել է հայրենիքի հանձնման փաստաթուղթ եւ հիմա ամեն կերպ փորձում է արդարացնել եւ հրահրում է քաղաքացիական պատերազմ նաեւ իր ելույթներով։ Վրեժի կոչեր է անում, ասում է, որ հիմա ազգայնացնելու ենք օլիգարխներին, ազգայնացնողներ շուտ ազգայնացնեիր, ամբողջ ազգայնացնեիր եւ գումարներ ուղեիր բանակին, ինչի չարեցիր, ինչի գործարքի գնացիր։ Ինչու բերեցիր, մցրեցիր օրինակ Բարգավաճ Հայաստանի խորհրդարան։ Ինչու դա արեցիր։ Չմցնեիր։ Ինչու գնացիր գործարքի բոլոր օլիգարխների հետ եւ որևէ մեկին չնստեցրեցիր բանտ։ Ինչու նախկին նախագահներին չբռնագանձեցիր այն գումարները, որոնք ժողովուրդը մեղադրում է, որ իրեն գողացել են։ Ինչու չարեցիր։ Հիմա պիտի անես, երբ արդեն քեզ մեղադրում են պետական դավաճանության մեջ բոլորը, ոչ միայն նախկինները, բոլորը։ Այսինքն պիտի հայտարարենք ոչ լեգիտիմ ստորագրությունը, որովհետև լեգիտիմություն չկա Հայաստանում, լեգիտիմ իշխանություն ըստ էության այսօր չկա։
իր ղեկավարած բոհմակը իմ քայլականների լեգիտիմությունը կորցրել է ազգային ժողովում, փախած են, Արադ Միրզոյանին ջնջխել է ժողովուրդը կամ չգիտեմ ովքեր, լավ չի ցավում եմ, բայց այստեղ էլ հետաքրքիր բան կա, եթե ինքը Փաշինյանը փախնում էր եւ բունկերում էր պատասպարվում, թող իր ստրուկ հանդիսացող մարդկանց բոլորին զգուշացներ, որպեսզի նրանք նույնպես փախնեին եւ չընկնեին զայրացած մարդկանց ձեռքը։ Ինքը փախել պատասպարվել էր բունկերում, բայց օրինակ Արոյի գլուխը ջարդեցին, ցավոք սրտի։ Հասկանալի է, պարոն Մարտիրոսյան, այո, զայրացած ենք, տեսեք 94 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը փոխանակ ինքը կապիտուլյացիա ստորագրեր Ադրբեջանի հետ, այսօր հակառակ Ադրբեջանի ստիպեր ստորագրել։ Այո, փոխանակ ստիպեր Ադրբեջանը կապիտուլյացիան ստորագրեր, հրադադար ստորագրեցին, այսօր հակառակ պատկերն ենք ստանում, որ Հայաստանը մարտունակ բանակ ունենալով հանդերձ փաստորեն ստացվում է, որ հայկական բանակն է կապիտուլյացիայի պես մի բան ստորագրում։ Բանակը չի ստորագրում, ախր խնդիրը դա է։ Հասկանում եմ իշխանությունները։ Մեր բանակը հերոսներից բաղկացած բանակ էր, զինվորները գոնե հերոսներ էին։ Ես ամենևին չեմ բացառում, որ եղել են դավաճան գեներալներ։ Չեմ բացառում, առանց դրանց չէր լինի։ Տրամաբանությունը դա է հուշում։ Բայց պիտի հասկանանք, որ մեր զինվորները, մեր ժողովուրդն էր կռվում, սկսած գուլպաներից, քնապարկերով, ցանցերով, ամեն ինչ տվեցին, մայրերը, զավակներ էին կորցնում։ Եվ ասում էին՝ մի լացեք, մենք գնում ենք հաղթանակի։ Եթե դու հողը տալիս ես առանց կռվի, դու թշնամու գործը հեշտացնում ես երկու անգամ։ Առաջին պատերազմում մենք մինչև 30,000 զոհ ենք տվել։ 30,000 զոհ։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Հիմա մենք ըստ պաշտոնական տվյալների կարծեմ, եթե չեմ սխալվում, շուրջ 2000 զոհի մասին է խոսքը։ Ես չեմ ասում, որ մենք պիտի ավելի շատ զոհեր տային, բայց կռվող կողմը ավելի քիչ զոհեր է տալիս պատմական առումով, որովհետև մենք հիմա զոհում ենք ամբողջ Հայաստանը։ Եվ տալիս ենք ճանապարհ մեծ Թուրանի կազմավորման համար։ Մենք Թուրքիան հիմա այս համաձայնագրով միացնում ենք Ադրբեջանին, հասկացեք սա։ Ժողովուրդը պիտի հասկանա սա։ Ստապվեք ժողովուրդ։ Վերցրեք ինձ մի լսեք, իմ անձը կարևոր չի, իմ անձի մասին մոռացեք։ Ես Ամերիկայում եմ հիմա, թե Հայաստանում եմ, կարևոր չի, ես լավն եմ, թե վատն եմ, կարևոր չի։ Տեսեք ինչ եմ ասում, մտածեք ինքներդ փաստերի վրա, ինքներդ արեք վերլուծություն։ Իմ անձի հետ գործ չունեք, ես խառնակցությամբ չեմ զբաղվում, ես հայրենիք եմ կորցրել այսօր։ Իմ խնդիրը դա է, ես հանգիստ կարող եմ ապրել Ամերիկայում, բայց ես հասկանում եմ, որ հանգիստ կյանք ես այլևս երբեք չեմ ունենալու։ Որովհետև ես հայրենիք եմ կորցրել, որովհետև իմ երեխաները այլևս հայրենիք ամենայն հավանականությամբ չեն ունենալու, եթե մենք այս սխալը չշտկենք։ Ինչ պետք է արվի, ես սա եմ ուզում ասել։ Նաև ստորագրությունը հետ կանչելուց հետո, որովհետև դա որևէ մեկը մահակով մեր գլխին չի խփելու, եթե կա նոր իշխանություն, ժողովրդի ճնշման ներքո եւ ժողովրդի սատարմամբ եւ պահանջի հետ կանչել Ռուսաստանը որպես Հայաստանի դաշնակից եւ որպես պետություն, որը ունի նաև իր պրեստիժի խնդիրը, իր այսպես իմիջի խնդիրը, Ռուսաստանը չի կարող անմիջապես եւ ամբողջությամբ Հայաստանին թողնել Ադրբեջանի հույսին։ Պետք է անմիջապես փնտրել նաև այլ դաշնակիցներ։ Խաղապահների հարցը նույնպես լուծվող հարց է։ Չլուծվող հարց չկա, չլուծվող հարցը գիտեք որն է։ Երբ ադրբեջանցին գրավում է Շուշին, պահում է Շուշին, ամրանում է եւ Թուրքիայի հանրապետության զորքերը բազաներ են տեղադրում ամբողջ Արցախում։ Այդ դա է չլուծվող հարց։ Այդ դրա համար պետք կլինի մի 100-200 տարի կամ 50 տարի առնվազն սպասել, թե ինչ է լինում Թուրքիայում, որպեսզի այդ ժամանակեր Հայաստանում լինի ազգային իշխանություն, որին շատ կասկածում են, որ այսպես հանդուրժելով կարող է այդպիսի բան երբևէ լինել, որ նոր ազատագրվեն մեր այդ հողերը, ինչքան որ ազատագրել ենք Կարսը, Արդահանը 100 տարվա մեջ, Կիլիկյան, ինչքանով որ ազատագրել ենք Գանձակը, այդքան էլ այդ հողերն ենք ազատագրելու։ Այսինքն չենք ազատագրելու ըստ էության, եթե այսպես գնանք։ Պիտի քայլեր արվեն, առաջին քայլը, վարչապետը պիտի հեռանա։ Պիտի հեռանա, ինքը չունի այլևս որևէ քաղաքական ապագա Հայաստանի Հանրապետությունում։ Որևէ տեղ ինքը պիտի չունենա քաղաքական ապագա։ Ինքը պիտի ուղղակի հեռանա։
Դա սկզբի համար։ Եվ իր հեռանալը, հենց իր հեռանալը հենց պետքա պայմանավորված լինի նրանով, որ իր հեռանալով մենք կարողանանք այս ստորագրությունը չեղարկել։ Դա է հարցը։ Դա է իմաստը, բայց դու դրան չես հասնի, եթե իրեն չհեռացնես։ Եթե մենք նստենք մտածենք, թե ովքեր կան տեխնացուներ, որոնք կարող են գալ իշխանության, իրենից վատը չի լինելու այլևս երբեք։ Որտեղ եթե ինքը հեռանում է այս բողոքի ալիքի վրա, ով էլ գա իրենից վատը չի լինելու։ Ես ուղղակի չեմ ուզում հավատալ, որ կարող է նախնիներից մեկը գալ։ Բայց իհարկե ոչինչ բացառել հնարավոր չի, բայց հասկացեք, Աստված չանի այդպիսի բան։ Բայց իրենից վատ այլևս ինքը արել է վատ թարագույն բանը հայոց պատմության մեջ։ Մերուժան Արծունին այդպիսի բան չի արել։ Հասկանում եք, Պետրոս Գետադարձը, որը հանձնեց Անին, անգամ նա այդպիսի բան չի արել։ Բարոն Մարտիրոսյան, եկեք առերեսվենք մի ճշմարտության հետ, որ արդեն ինչպես ասացինք 2-3 օր Ռուսաստանը ակտիվորեն իր ծանր տեխնիկան տեղափոխում է Ռուսաստանից Հայաստան, այդ 1960 խաղապահների այդ թիվը արկա է արդեն, նրանք տեղավորում են Հայաստանում եւ Փաշինյանին հերացնելով մենք ինչպես կարող ենք Ռուսաստանին ստիպել, որ իր զորքերը վերցնի եւ կոպիտ ասած ռադը քաշի մեր հողից։ Ռուսաստանին ստիպել պետք չէ։ Դրա համար անեքսիական ճանապարհներ եւ ես հիմա դրա մասին չեմ ուզում խոսել։ Կա այդ հարցը լուծելու դիվանագիտական ճանապարհ։ Երբ Փաշինյանը չի լինի վարչապետ, այդ ժամանակ անպայմանորեն, հիշեք իմ խոսքերը, կներկայացնեմ մանրամասն, թե ինչպես կարելի է հասնել դրան, որպեսզի Հայաստանի Դաշնակից Ռուսաստանը չվիրավորվի ճակերտների մեջ Հայաստանից։ Եվ ասեմ ձեզ, եթե ամբողջ պետության ժողովուրդը մի մարդու պես կանգնում է ոտքի եւ երկու ոտքը դնում է կոշիկի մեջ, իր հետ հաշվի են նստում, մենք չպիտի ստրուկի պես գլուխներս կախենք եւ համաձայնվենք մեր երկրի կորստյան հետ։ Դուք հասկանում եք ինչ իմաստն է խոսքը։ Հիմա մեր վրա վաճառելու են տգիտություններ, խաբեբայություններ, նողկալի ստեր, թե սրանով մենք փրկում ենք Արցախի մի հատվածը։ Ոչ մի հատված չենք փրկում։ Ոչ մի Ստեփանակերտն չենք փրկում։ Արդյունքում Ստեփանակերտն է անցնելու նրանց։ Այդպես է գրված, այդպես է գրված։ Հայաստանի վարչապետը դրա տակ ստորագրել է։ Առանձնակի դոկտոր քաղաքագիտության պետք չի լինել, որ դա հասկանանք։ Ասում եմ, կգա պահը Ռուսաստանի խաղապահների հարցնել, շատ հանգիստ, շատ լավ կարելի է լուծել, առանց Ռուսաստանի հետ թշնամանալու։ Ոչ ոք չի ասում, որ դա բոլորին դուր է գալու։ Բայց մենք այս պատերազմում Շուշին չէինք հանձնելու, հասկանում եք։ Մենք հանձնելու տարբերակ չունեինք, եթե տեղի չունենար դավաճանություն։ Շուշին սիրտն էր Հայաստանի, Երևանից հետո։ Ինչ է, ես ապշում եմ, ես չեմ կարողանում ոչ մի վարքյան հանգստանալ, երբ ես մտածում եմ, որ մենք ճանապարհ ենք տվել։ Այսինքն այն աստիճանի ստորացված ենք մենք, որ Հայաստանի ղեկավարը ճանապարհ է տալիս Հայաստանի վրայով թուրքական աշխարհի միացման, Ադրբեջանի 100 տարվա երազանքը միանալու Հայաստանի վրայով իրականանում է։ Բայց մենք այդ վիճակում չէինք, եւ մենք չպիտի հիմա հուսահատվենք։ Մենք պիտի իրավիճակը շտկենք, ոչ թե հուսահատվենք։ Նորից եմ ասում, մի լսեք այն տականքներին, որոնք հիմա իմ խոսքերը խառնակցություն են ասելու։ Եթե սա խառնակցություն է, ապա սրա հակառակը դավաճանություն է, հաշտվողականություն է, պարտվողականություն է։ Մենք պաշտոնապես Հայաստանի ղեկավարը Հայաստանը ճանաչել է պարտված։ Ես ասում եմ, որ մենք պիտի փոխենք իրավիճակը։ Մենք կորցնելու այլևս ոչինչ չունենք, մենք հայրենիք ենք կորցրել։ Բունկերում նստած սին լքորին չպիտի խաբվենք։ Հասկանում եք, ասում է հանրահավաք եմ ուզում անել, սպառնում է, ասում է պիտի վրեժ լուծենք, դուրս եկեք, վրեժ լուծեք։ Քաղաքացիական բախումներ է հրահրում Հայաստանի վարչապետը։ Սա հակասահմանադրական բան է։ Սա հակապետական հակազգային բան է, ինքը վերածվել է դիկտատորի։ Ինքը հասկանում է, որ ինքը չունի որևէ քաղաքական ապագա այլևս, եւ իշխանությունը պայելու համար պիտի բոլորին ճնշի։ Ինձ պիտի վերացնի օրինակի համար, ուրիշներին պիտի վերացնի, որպեսզի մնա իշխանության, իր համար իշխանությունը բարձրագույն արժեքն է։ Այդ մարդուն դուք չեք ճանաչում, մենք ճանաչում ենք։
Պարոն Մենք Մարտիրոսյան, հասկանում եմ ձեզ, հասկանում եմ, տեսեք, հասարակությունը ինչպես 2.5 տարվա ընթացքում Նիկոլը ջանքեր չխնայեց, պարակտեց, սև ու սպիտակների վերածեց եւ այլն, այսօր նույն կոչն է անում իր համակիրներին համախմբվել, ցույց անել, կրկին դիմում է ժողովրդին, այնինչ որ նա ինքը պետք է աներ 2.5 տարվա ընթացքում այդ բոլոր օլիգարխներին կուլակաթափ աներ, այսպես ասած, չարեց, այսօր կրկին ինչպես մի դիմում է ժողովրդին մանիպուլյատիվ ձևով, այո, ինչպես դուք ասացիք, իր իշխանությունը պահելու համար։ Եթե թույլ կտակ մի բան ասեմ ձեր ասացի վրա, հա, եթե թույլ կտակ։ Այո, այո։ Շնորհակալություն։ Ուրեմն, որքան հավաքեց Սփյուռքը 100, կարծեմ 50, 60 թե 70 միլիոն դոլար, չէ։ Ամբողջ Սփյուռքի ներուժը ֆինանսական այդքան ստացվեց, ցավոք սրտի շատ քիչ։ Ուրեմն այսօր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ասում է իր լայվում, սկսում է այդպիսի բաներ խոսել, որ իրեն զեկուցել են, որ այդ ջարդող փշրողների մեջ եղել է մարդ, որը քրեական գործով անցնում է, որ նա պետությունից թալանել է 170 միլիոն դոլար։ Հիմա հարց, եթե այդպիսի մարդ կա, ես չեմ բացառում, որ կա այդ ջարդող փշրողների մեջ, եւ վատ է որ ջարդող փշրեն։ Բայց հարց, եթե այդպիսի մարդ կա, ինչու է նա ազատության մեջ։ Դու Սփյուռքից ամբողջ գումարը հավաքում ես եւ թքում ես այդքան գումարի վրա, առնվազն այդքան գումարի վրա, բռնականձեին այդ գումարը։ Հիմա ես բռնականձելու, երբ որ դու հողերը հանձնել ես, հողերը ո՞րն է, երբ որ դու Հայաստանի մի մասը հանձնել ես, Արցախը հանձնել ես։ Դու հիմա ես խոսում, հիմա հարձակվում ես նախկիների վրա, հիմա փորձում ես քո մեղքը բարթել նախկիների վրա, նախկիները դավաճան էին, տականք էին, գող էին, թալանչի էին, բոլորս գիտենք ինչ էին։ Բոլորս հստակ գիտենք։ Բայց ով հանձնեց, ով էր 2.5 տարի պատասխանատուն, գայր ասեին, այսպիսի բաներ են եղել ժողովուրդ, բոլորս մեր գոտիները ձգում ենք, հենց հիմիկվանից ենք գուլ պաուղարկում, 170 միլիոն փոխանցում, դու ասֆալտ ես փռում, դու հիմարագույն ծախսեր ես անում, դու պարգևավճարներ ես տալիս 108 թե 110 միլիոն դոլարի, քեզ քո շրջապատին, պետական ծառայողներին, որոնք պիտի նվիրումով աշխատեին։ Այս ամեն ինչը դու անում ես, եւ դու չես վերցնում այդ գումարները, նախկիններից վերցնեիր այդ գումարները բանակը հզորացնեիր, ով էր պատասխանատու 2.5 տարին ահռելի ժամանակ է նախկիներին մի մեղադրիր։ Հասկացեք ժողովուրդ, ձեզ հիմարացնում են, հիմա այս դավաճանությունը ձեր վրա վաճառելու են որպես անխուսափելի հերոսական բան, որը երջանիկ ապագայի սկիզբ է։ Այնպես ինչպես խոսում էր 2050 թվականի Հայաստանը տիեզերք թռչելու, ֆուտբոլի աշխարհի չեմպիոն դառնալու հիմարությունների մասին, հիմա այս սին լքորը մեզ համոզելու է եւ արդեն սկսել է դա անել, մեզ չէ, մեզանից հիմարագույններին, որ սա պայծառ ապագայի սկիզբ է, այսինքն մենք ազատվեցինք այս բեռից։ Արցախը բեռ էր մեզ համար, հիմա դրան է գնում արդեն։ Մենք կորտորվելու էինք, մեր կյանքեր փրկեցինք։ Ինձ ոչխարագույն մարդիկ կան Facebook-ում կոմենտներ են թողնում, ես կարդում եմ, ամաչում եմ, որ իրենք հայ են, իրենց փոխարեն ամաչում եմ։ Ինձ ասում են, դու ուզում ես ավելի շատ կյանքեր զոհվեին։ Ապուշներ, ավելի շատ կյանքեր զոհվելու են, որտեղ սրանով թուրքը չի կանգ առնելու։ Եվս մեկ անգամ հարձակվելու են մնացածը արդեն իրագործելու համար, ամբողջությամբ, որտեղ հիմա ռազմականորեն եւ աշխարհագրորեն իրենց դիրքերը լինելու են պատմականորեն աննախադեպորեն շատ ավելի լավ եւ իրենք դա անելու են, որովհետեւ իրենք ի տարբերություն մեզ դավաճաններ հանդուրժողներին թքած ունեն ամեն ինչի վրա, աշխարհի վրա, բոլորի վրա։ Եվ իրենք դա անելու են անպայման։ Հիմա մենք մտածելու ենք, մեզ թույլ ենք տալու, որ մեր վրա պարտությունը վաճառեն հաղթանակ, երջանիկ ապագայի սկիզբ։ Դուք ապուշ չեք, Արայիկ Հարությունյան եւ մյուսները, դուք վեր եք կենում եւ խոսում եք, որ լավ բանի սկիզբ է սա լինելու։ Հարգելի ժողովուրդ, մի լսեք հիմարներին, ովքեր ճակատից նյութեր են ուղարկում եւ ասում են ինչի էստեղ չեք։ Այդտեղ չենք, որովհետեւ եւ այնտեղ չեն մարդիկ, որովհետեւ այլևս չկա պատերազմ, կա պարտություն։ Այնտեղ ինչը պաշտպանեն այլևս։ Թղթով հանձնեց մարդը։ Մի մասը պատերազմով հանձնեց եւ ես անձամբ շատ լուրջ կասկածներ ունեմ։ Իմ միտքն է այդպես վերլուծում, որ Ջաբրայիլից սկսած, առաջին հարվածից սկսած եւ մինչեւ դա ամեն ինչ արվել է, որպեսզի լինի պարտություն։ Տեսանք, որ քաղաքական կուսակցություններից մեկը, որին անձամբ ես ինքս լավ չեմ վերաբերվել, բայց հանդիպումից ելնելով իր հետ ունեցած, որում եղել են այլ կուսակցություններ եւս, հայտարարություն արեց, տեսա նյութով,
եւ ասեցին, որ իրենց տպավորությունները եղել եւ հստակ է եղել։ Ճիշտը պիտի ճիշտ ասեն, որ իրենք զգացել են այդպիսի տրամադրվածություն, որ գնում է ամեն ինչ հստակ նպատակողված պարտության։ Եվ ես ասեմ, այս վարչապետի ելույթներից, բոլոր ելույթներից, որ նա ունեցել է վերջին շրջանում, ակնհայտորեն երևացել է, որ նախապատրաստում է պարտության ժողովրդին։ Սա հերքել հնարավոր չի։ 2.5 տարին ահռելի ժամանակ է անկեղծ լինելու ժողովրդի հետ, ամեն ինչ քննարկելու եւ ահա որ հսկայական հեղափոխություն անելու զուտ բանակի հարցում պետք չի բանակի տապալումը, երբ որ բանակը չէր տապալվել, բայց բանակի դժվար վիճակում գտնվելը ամեն ինչ բարթել նախկինների վրա, նախկինները փչացրել էին, դու նորոգել եւ հնարավոր էր անել 2.5 տարում։ Եթե չգիտեմ, թերևս գուցե $500 միլիարդ հասնող գումարները չվատնվեին սու 30-ների վրա $200 միլիոն, $100 միլիոն պարգևավճարների վրա կամ կոնկրետ թիվը հիմա չեմ հիշում։ Ով գիտի քանի $100 միլիոն ասֆալտի վրա, ճաշարանների վրա, ռազմական զինվորականների, ուտելիքների վրա, հիմար արշավների վրա, բիլբորդների վրա եւ ամեն ինչի վրա, որ հետո կոպեկով ընկած բոլորից փող էր հավաքում։ Եվ ուր գնացին Հայաստան հիմնադրամի փողերը։ Օգտագործվեցին։ Իհարկե ոչ։ Մի արդարացրեք։ Դուք գործ ունեք պետական դավաճանության փաստի հետ։ Հասկացեք ինչ է կատարվել։ Հայրենիք են կորցրել։ Նրանք ովքեր պաշտպանելու են այս մարդուն Նիկոլ Փաշինյանին, կամ դավաճաններ են հոգով, կամ կատարյալ ապուշներ են։ Այստեղ սև եւ սպիտակ է ամեն ինչ։ Ես երբևէ ինձ թույլ չեմ տվել այսպես արտահայտվել մարդկանց լայն խմբերի մասին։ Եթե լայն խմբեր են, ապա այդպես է ամեն դեպքում։ Հասկացեք սա։ Պարոն Մարտիրոսյան, պիտի տեղ չունենան մեր հասարակությունում։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք այսօր արդեն իսկ Հյուպատոսյանի արչև այսօր առաջի ցույցը եղավ, որը կազմակերպել էր Դաշնակցությունը, մինչև Դաշնակցության գալը ինքնաբուխ մեր հայությունը հավաքվել էր արդեն Հյուպատոսյանի արչև եւ Դաշնակցության կարգախոսներ այսօր ոչ մի թիզ հող տվողին կհանձնենք հողին այդ կարգախոսներ եւ հարցը նրանում է որ այնտեղ արդեն իսկ ժողովուրդը կիսվել էր մի մասի, որովհետեւ որոշ մարդիկ սկսեցին վարկարկել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու, այնտեղ հայ բախում էր սկսվում դրան դեմ, ինչու եք շտապում, ինչ Նիկոլ Փաշինյանի հրաժարական, դեռ սպասեք 2-3 օրից նոր պարզ կլինի, մարդիկ դեռ չեն հավատում, որ Նիկոլը ստորագրել է դա, ինչը կարող եք ասել, որ դա փաստ է։ Հայտարարել է, փաստը թուղթը հրապարակված է, Ռուսաստանի նախագահ Պուտինը հայտարարել է բացահայտ, դա անհնար է, դա վիճարկել է անգամ։ Տնտեսության գագաթնակետն է, այդ նույն մարդիկ են պաշտպանում։ Եվ եթե թույլ կտաք կներեք, որ ձեզ ընդհատում եմ, ասեմ։ Խնդրեմ։ Այդ երևույթը, որ մարդիկ հրաժարվում են հավատալ, դա հայտնի է նաև անձնական կյանքում նույնպես մարդկանց։ Երբ մեկը Աստված ջանի գնում է բժշկի եւ բժիշկը ասում է, որ ինքը քաղցկեղ ունի, շատ հաճախ կամ մահացու հիվանդություն, մարդիկ հրաժարվում են դրան հավատալ, կամ որ իրենց հարազատը։ Դա կոչվում է state of denial։ Մարդը ընկնում է, այսինքն մերժման, հերկման, այսպես հերու վանելու հոգեբանություն։ Ես դա տեսել եմ ինքս։ Առաջին ձեռքից տեսել եմ։ Իմ շատ հարազատ մարդկանցից մեկի մոտ։ Երբ հրաժարվում էր հավատալ, որ իր շատ հարազատ մարդը ծարագույն հիվանդություն ունի եւ չհավատաց մինչեւ մահվան օրը։ Մարդիկ չեն ուզում հիասթափված լինել, մարդիկ կարճում են երազներից, բայց երազներից կարճողները երազախապ լինողներ են, որոնք իրենց հետ տանում են ներքև ոչ միայն իրենց, այլև ժողովրդին եւ պատմությունը, սեփական ժողովրդի եւ ժառանգությունը պատմական։ Սա մեր պատմության խայտարակագույն պահն է։ Ավելի վատ պահ սրանից ավելի մենք չենք ունեցել։ Մեր թագավորության անկում անգամ արշակունիների, որը ամենակարևոր, ամենալուրջ, ամենահզոր թագավորական դինաստիան էր, եւ դա Երևանդունիները չէին, իրականում արշակունիներն էին, որ ազգային լուրջ դինաստիա են եւ ամենամեծ մշակութային եւ քաղաքական նվաճումներ ունեցանք։ Անկամ դա սրա հետ համատել չի կարելի, որտեղ այն ժամանակ կար մեծ Հայաստան, այն ժամանակ այլ աշխարհակարգ էր, այն ժամանակ չկար թուրքը տարածքում։ Սա մեր վերջին ծվենի կորուստի ծվենի մի հատվածի հստակ կորուստն է եւ մնացյալ վերջին հատվածի Հայաստանի Հանրապետության կորստի սկիզբն է, առանց չափազանցության։ Եվ մարդիկ պիտի state of denial-ից դուրս գան։ Մարդիկ պիտի սթափեն, նայեն փաստաթղթերը, նայեն տեսանյութերը, լսեն Ռուսաստանի Դաշնության նախագահի շատ ազնիվ եւ անկեղծ խոսքը, նայեն տեսանյութերը ինչպես են ռուսական խաղապահները շարժվում այնտեղ, լսեն Հայաստանի վարչապետի կիսաերջանիկ խոսքը, լսեն Արայիկ Հարությունյանի ողորմելի էրոտիկ ձայնով արտաբերվող
հիմարագույն խոսքը, որ ինքը երկիր է կորցրել, բայց ինքն է նաև պատասխանատու դրա համար, որովհետև երկար տարիներ թալանել է Արցախը, թալանել է Արցախի բնությունը, թալանել է Արցախի տնտեսությունը եւ իր պատճառով է նաև որ չկա, մենք փորձեցինք իրեն սատարել այս ընթացքում, մտածելով որ հիմա ինքը պայքարում է իր ունեցվածքի համար, իր հողի համար, տեսանք որ ինքն էլ դարձավ դրա մաս։ Եվ կապ չունի որ այս մարտիկ հիմա փորձելու են արդարացնել այնինչ տեղի է ունեցել։ Մարտիկ ստապվեք, փաստ է։ Եվ այո, մենք ունենք տարբերակ պահելու։ Մենք ունենք տարբերակ Շուշին, կոմանդոսը, որը ազատագրել է Շուշին, երեք պաշտոնապես հայտարարեց գեներալ Արկադի Տեր-Թադևոսյանը, կոմանդոսը, լեգենդար կոմանդոսը, հայտարարեց, որ իր հաշվարկներով Շուշին միանգամայն հնարավոր է պահել։ Բայց Շուշին հանձնվեց, եւ ես ասեցի, թե ասում են ինչպես հանձնվեց։ Եվ այս սխեմայի մեջ մասնակցողները պիտի հասկանանք, որ սրանք հայ ազգը չեն կարող ներկայացնել այլևս։ Պիտի գնան, ինչ սպասել, ինչին սպասեք։ Այո, ես դեմ եմ, որ ջարդեն, փշրեն, չգիտեմ այրեն, ես դեմ եմ դրան։ Այո, ես դեմ եմ, բայց պատերազմական իրավիճակ հասկացեք, այլևս չկա։ Եթե ասում եք պատերազմական իրավիճակում սախարնակչություն է եւ այլն, չկա պատերազմ, ավարտվեց։ Հասկանալի է։ Պատերազմական իրավիճակ եթե լիներ, մենք հակահարձակման, հակագրոհի, ուժեղ ղեկավարություն լիներ, կամային, հուսատ քայլեր անեին, խփեին շատ լուրջ ռազմավարական կետերի թշնամու։ Մենք շանս կունենայինք։ Մենք իմանայինք, որ մենք կռվով արեցինք, մինչև վերջ կռվողը երբեք գրեթե չի պարտվում։ Ուզում եմ հիշեցնել, Սարդարապատում մենք գնացինք, ամբողջ բանակը կոտորվեց մեր։ Աշխարհազորը եւ բանակը, բայց մենք փրկեցինք Հայաստանի Հանրապետությունը։ Կար շտաբս-կապիտան Գուրգեն Տեր-Մելիքը, որը հրաժարվեց կատարել հրամանը եւ ինքը հրետանու ղեկավարն էր, հրետանային դասակի ղեկավար էր։ Հրաժարվեց կատարել հրամանը եւ նահանջել։ Եվ իր շնորհիվ նաեւ ինքը Բաշապարան Ղարաքիլիսը այդ հատվածում էր։ Իր շնորհիվ նաեւ պատերազմը հաղթեցինք թուրքերի դեմ, որովհետեւ այդպիսի մարդիկ պայեցին, այսօր չգտնվեցին այդպիսի մարդիկ, կամ գտնվեցին, չգիտեմ ինչ եղան։ Այսօր մենք հանձնեցինք առանց կռվի Ավարայրի դաշտում 451 թվականին Վարդան Մամիկոնյանը եւ բոլոր Վարդանանք Սուրբ են ինչի, որտեղ գնացին ամբողջ բանակով, կոտորվեցին։ Հայաստանի կեսը սրի տակ էր անցել։ Կոտորվեցին Ավարայրում ներառյալ Սպարապետին, որը ճղճղան խափեպա վարչապետի պես ազգային ժողովում չասեց, ես պատրաստ եմ գնալ իմ կյանքը զոհել եւ այլն, բայց գնաց թղթով դավաճանական բան ստորագրեց։ Վարդան Մամիկոնյանը դա չարեց։ Վարդան Մամիկոնյանը հետ եկավ Հայաստան, անմիջապես կազմակերպեց բանակը աշխարհազորը, հոգեվորականության հետ միասին գնացին կռվեցին, մինչև վերջի մարդը մեռան։ Հազարավոր մարդիկ։ Այս պատերազմում Վարդանանքի չափ զոհ անգամ չենք տվել։ Պարոն Եվ ինչ Մարտիրոսյան, տեղի ունեցավ, մենք վերջին նախադասությունը մենք հաղթեցինք։ Հայաստանը մնաց, մենք ժառանգեցինք այսօր այս Հայաստանը փոքր, բայց դա Վարդանանք շնորհիվ էր նաև, Սարդարապատի շնորհիվ էր։ Այսօր մենք թղթով հայրենիք ենք հանձնում, առանց մինչև վերջ կռվելու։ Եվ նրանք ովքեր ասում են, որ մեր կյանքեր ենք փրկում, եթե այդպես էր ամենասկզբից տանք։ Հիմա իրենք ուզելու են Երևանը, եկեք Երևաններ տանք, որտեղ Երևանի պաշտպանության համարել են մարդիկ զոհվելու 50 տարի հետո։ Եկեք դե հիմա տանք, որ մարդիկ չզոհվեն։ Պարոն Մարտիրոսյան, իրենց կյանքը հանուն հողի։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք հարցը ինչումն է։ Բանակը դեռ դիրքերում է, ես տեղեկություն ունեմ, որ որոշ ստորաբաժանումներ դեռ շարունակում են իրենց պատերազմը եւ այսպիսի հարց կա, լուրեր տարածվեցին, որ ռազմական ղեկավարությունը վերցնում է իշխանությունը իր ձեռքը, հնարավոր է այս ամեն ինչը շուռ տալ եւ շարունակել պատերազմը։ Հարցը սրանում է, ինչպես ասում եք, ստորագրեցին եւ ավարտվեց եւ եթե այդ ստորագրությունը մենք չեղյալ համարենք, շատ հնարավոր է, որ մենք նորից կարող ենք շարունակել պատերազմը եւ գնալ դեպի հաղթանակը։ Սա է ամբողջ հարցը։ Դա է հույսը բոլորիս։ Դա է մեր միակ փրկության տարբերակը։ Առանց կռվելու դու չունես շանս անգամ հաղթանակի։ Հիմա արձանագրված է պարտություն, պաշտոնապես։ Հիմա մեզ մի 5 րոպե ժամանակ մնաց, ես ուղղակի ուզում եմ մի հայտարարություն անել։ Քանի որ այսօր դաշնակցությունն էր ցույց անում Հյուպատոսյանի արչև եւ այնտեղ տարածք այդքան էլ մեծ չէր եւ մեր ժողովուրդը պարզաբանումների կարիք ունի, արտահայտվելու կարիք ունի։ Մենք էլ պատրաստել ենք ցույց վաղը Գլենդելի քաղաքապետարանի դիմաց
ժամը 6-ին հրավիրում ենք մեր հանրությանը այնտեղ մեր դիրքորոշումը հայտնելու համար այս վերլուծականը, այս տվյալները ես կարծում եմ շատ կարևոր էր եւ ամենագլխավոր կոչն եմ ուզում անել մեր հանրությանը մենք իրար հետ այստեղ առնվազն կիսելու բան չունենք հստակ կա արդեն դիրքորոշումը վերլուծականը կա գիտենք ինչ է կատարվել եւ սրա շուրջ կրկին նորից բանավիճել իրար հետ ես կարծում եմ դրա կարիքը իսպար գոյություն չունի մենք ընդամենը մեր դիրքորոշումը պետք է հայտնենք մենք այն հանրությունն ենք որը ժամանակին սատարել է 2.5 տարի առաջ այս հեղափոխությանը այս հանրությունը այն հանրությունն է որը այս 150-170 միլիոն դոլարը հավաքել է եւ ուղարկել է բացի այն մնացած հումանիտար օգնություններից եւ մենք իրավունք ունենք այստեղից այդ մեր ձայնը բարձրացնելու մեր դիրքորոշումը հայտնելու դա շատ կարեւոր է եւ սա կլինի աջակցություն մեր ռազմական ղեկավարությանը Հայաստանում, որը այսօր հայտնվել է այս դավաճանական քայլի պատճառով այնպիսի մի իրավիճակում, որ այո կարող ենք կորցնել մեր երկիրը։ Ես ուրեմն կոչ եմ անում ձեզ վաղը ժամը 6-ին լինել Գլենդելի քաղաքապետարանի մոտ, որտեղ այդ ցույցը կանցկացվի եւ մենք հուշի ամեն դեպքում կհետևենք բոլոր այս իրադարձություններին Հայաստանում էլ այդպես հանգիստ չի թեժ է այնտեղ իրավիճակը ազգային ժողով լցվել են մեր ազատամարտիկները պահանջում ինչ որ պահանջներ ունեն նրանք էլ իր պահանջներն են դնում այսինքն Հայաստանում մի հեղաշրջման հոտ է գալիս, որը անթույլատրելի է թույլ տալ, որ նախկինները գան ռեժիմի իրոք ազգային ժողովրդական բևերը անդրադարձել է այս հարցին դեռ 4 ամիս առաջ հայտարարությունով հիշում եք պարոն Մարտիրոսյան դուք եք ազգային ժողովի բևեռի անդամ որտեղ հստակ ասվում էր որ առաջարկում են անցումային իշխանություն կառավարություն ստեղծել ռազմական խորհրդով 6 ամիս հետո արտահերթ ընտրություններ եւ այլն երևի այդ ճանապարհային քարտեզը կարծում եմ դեռ արդիական է դրան պետք է անդրադառնալ եւ այդ հարցը ինչպես միշտ այսօր էլ հնչում էր եթե Նիկոլը չլինի ով պետք է լինի այդ ով պետք է լինելը կլինեն այն մարդիկ ովքեր մտածում են ազգային շահից ելնելով ով էլ որ լինի 15 տարեկան երեխա էլ եթե լինի Գլենդելից չգիտեմ Վերդուգո փողոցի վրայից շատ ավելի լավը կլինի եւ շատ ավելի մաքուր քան այն մարդը որը այս պահին այլևս լեգիտիմությունը կորցրած իշխում է Հայաստանում վերջին բանը ասեմ Ես այս տեսանյութը բնականաբար ձեր թույլտվությամբ տեղադրելու եմ նաև իմ YouTube-յան ալիքում եւ իմ Facebook-ի էջում, քանի որ այստեղ համազգային համաժողովրդական մոբիլիզացիա է անհրաժեշտ, մեր պահանջը հնչեցնելու համար, ես խնդրում եմ, որպեսզի տեսանյութը իմ էջերից տարածեք, ինչպես նաև տարածեք AMGA TV էջից, վստահ եմ, որ դուք եք տեղադրելու, որպեսզի մարդիկ փորձեն, նրանք ովքեր չգիտեն եւ տեղյակ չեն, տեղեկանան եւ կարողանան հասկանալ թե ինչ է կատարվում, որովհետեւ օբյեկտիվ պատճառներով շատ ազնիվ եւ մաքուր մտքով մարդիկ իրենք անգամ չեն ուզում հավատալ, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է մեզ սպասվում։ Եվ կարծում եմ, որ այստեղ տեղեկացնելը ամենակարևոր հանգամանքն է։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, մեր ժամանակը ավարտվեց։ Ինչևէ, ես մեր հանրությանը, մեր ազգին կարող եմ միայն ցանկանալ խաղաղություն, պատվով դուրս գանք այս իրավիճակից։ Տեր կանգնենք մեր հողերին, ինչպես միշտ ասել ենք եւ այդ կարգախոսը, որ մենք որդեգրել ենք, հաղթելու ենք, որ դա լինի իրականություն։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Մինչեւ նոր հաղորդաշարեր իրար հետ կզրուցենք եւ հանրությանը ուղղակի ուզում եմ կոչ անել հետեւել իրադարձություններին եւ ստապ առողջ վերլուծական անել առանց ազնապաշտության, առանց ոչ բանի, անցեք ազգային մտածողությանը։ Շնորհակալություն ձեզ, բարի գիշեր, մնաք բարով։